Ուրեմն ով շաքար ունի, ով ճնշում ունի, ես ասում եմ մի հատ ուժեղ սպոսբ, կարաք բարձեք, այդ աշխատող տարբերակ ա ու հզոր տարբերակ ա։ Ամեն օր, ամեն առավոտ, վատա բոպիկ, վատա բոպիկ։ Կես ժամից 40 րոպե, 50 րոպե պտտվում եք, ֆռում եք։ 21 օր հետո կարաք դուք փորձեք ձեր սախարը, ձեր շաքարը, ձեր ճնշումը։ Բայց պիտի ամեն օր, ամեն առավոտ կես ժամից 40 րոպե վատա բոպիկ ֆռաք։ Ու դուք կտենաք ինչ շաքար, ինչ ճնշում, ինչ դեղ, ինչ դարման։ Հնես որ կարաք փորձեք։ Ընդ աշխատող տարբերակ ա, շատ մարդիկ էդ ձև քայլում են, սոխր չունեն, առողջ են, հավել քաշ են գցում։ Մի խոսքով լիքը, լիքը, լիքը բաների օգուտ տալում։ Ես կարամ մանրակրկիտ բացատրեմ, խի վատա բոպիկ, խի 21 օր, եւ այլն, եւ այլն։ Ընես որ փորձեք, չեք փոշմանի։ Լագիշնի ա, եթե իմ ասածը չի աշխատում, փորձում եք ու ոչ մի բան չի լինում։ Ոչ մի բան չեք կորցնում, չէ՞։ Բայց եթե իմ ասածը աշխատում ա, ու ռեալնի էդ ձև ա, ինչ եք կորցնում, կորցնում եք էն, որ կորցնում եք։ Դրա համար, посмотрите, տեսեք ինչ եք անում, ոնց եք անում։ 21 օր, վոտա բոպիկ, առավոտը, լավ կլինի 6-ից մինչև 6:30, առավոտը։ Կապ չունի, էդի կանաչ կլինի, բետոն կլինի, ցուրտ կլինի, ծուն կլինի, բուք կլինի։ Էդ սովորական բան ա։ Ոչ կմրսեք, ոչ կհիվանդանաք, ոչ էլ։ 21 օր կարաք քայլեք։ 22-րդ օրը կարաք ինձ գրեք։ Տենանք լե, ոնց ա, ոնց չի, ինչ ա, ինչ չէ։ Ինչ ասում եմ, մոռնում եք շաքարի մասին навсегда, հուն հավիտենական։ Ճնշման մասին, նմանատիպ լիքը հիվանդության մասին կմոռնաք։ Չեմ ասում, որ եթե հավել քաշ ունեք, հավել քաշը կգցեք։ Հնես որ տենամ ձեզ։